Գյուղատնտեսության ոլորտում ներկրվող ապրանքները տեղական արտադրանքով փոխարինելու վերաբերյալ. Բազմիցս բարձրաձայնել ենք ներկրվող ապրանքները մրցունակ և որակյալ տեղական արտադրանքով փոխարինելու մեր որդեգրված քաղաքականության մասին. Նշվածը վերաբերվում է բոլոր ոլորտներին, այդ թվում գյուղատնտեսությանը. Գյուղատնտեսության նախարարության կողմից և նաև մեր աշխատանքային այցի արդյունքում առաջարկվել է երկու հստակ ուղղությամբ տեղական արտադրանքի խրախուսման վերաբերյալ. Մեկը հանքային և կենսաբանական պարարտանյութերի արտադրությունն է, մյուսը տեղական սերմնաբուծությունը, համապատասխան սելեկցիոն կայանների զարգացումով և այդ ոլորտի համակարգումով։ Հաշվի առնելով դա, հանձնարարում եմ, այստեղ առաջարկված է երկու ամսյա ժամկետում, պարոն Առաքելյան, մեկ ամսյա ժամկետում կտեղավորվենք, գյուղատնտեսության նախարարին ուսումնասիրել ոլորտում առկա սելեկցիոն կայանները և սերմնաբուծությամբ զբաղվող կազմակերպությունների գործունեությունը և կառավարության աշխատակազմ ներկայացնել այդ ոլորտը զարգացնելու և համակարգելու վերաբերյալ կառավարության որոշման նախագիծ, հստակ հաշվարկելով դրանց ներկրվող ապրանքների փոխարինելու դեպքում հատկացվող ծախսերի համեմատականը, ըստ անհրաժեշտության աշխատանքներին ներգրավել նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարան հիմնադրամի մասնագետներին։ Երկրորդը, գյուղատնտեսության և տնտեսական զարգացման և ներդրումների նախարարին համատեղ քննարկել և կառավարության աշխատակազմ ներկայացնել Հայաստանում հանքային և կենսաբանական պարտանյութերի արտադրության ուղղությամբ հնարավոր ներդրումային ծրագրի ամբողջական փաթեթ և ըստ անհրաժեշտության կառավարության որոշման նախագիծ։ Խոսքը ինչին է վերաբերում, կարծում եմ հասկանալի է բոլորին, բայց երկու խոսքով ուզում եմ մեկնաբանեմ։ Այդ երկու ոլորտն էլ շատ տրամաբանական, շահույթաբեր, հասկանալի բիզնես է։ Ընթացքում խոսում ենք մասնավոր սեկտորի հետ։ Չեմ կարծում, որ մենք ներդնող չենք ճանի։ Եվ ինչ որ մենք ձեր հետ պայմանավորվել ենք վերջի աշխատանքային հանդիպման ժամանակ, բոլոր այն պուակները, որոնք ունեն բիզնես բաղադրիչ, քննարկում ենք կառավարումը տանք մասնավորին, ներդրումը տա մասնավորը, նախարարությունը կոմպակտ հավաքում ենք, մազգավոր ցենտրն ենք սարքում, որը որ պետք է լինի։ Պայմանավորեցինք, շատ լավ։ Այդ հարցում, ներդրողների հարցում, համապատասխան պարտնյորի հարցում մենք ձեր կողքին ենք, դուք ձևակերպեք, կլուծենք։